Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ, հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական մեդիա նախագիծը նախատեսված ավագ սերնդի ներկայացուցիչների համար։ Մենք անդրադառնում ենք 60 եւ ավելի տարեկան անձանց հուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, աշխատանքային իրավունք, վաստակած, հանգիստ։ Հաղորդման շրջանակում ներկայացնում ենք նաև այն թեմաները, որ կարող են հետաքրքրել ավագ սերնդին, այն նախագծերը, ծրագրերը, այնպես որ թափ եւ երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօր ես ունկարել եմ թույլ տվեք ասել իմ բարեկամ Գառնիկ Սեյրանյանին, նա Նորքի շուրջօրյա խնամքի կենտրոնի տարեսների տարմանի թատերախմբի գեղարվեստական ղեկավարը, հիմնադիրն է, եւ Ռուբենին Ղազարյան, նա վերապրելով Շեքսպիրին ֆիլմի ռեժիսորն է, ֆիլմն առանձնահատուկ է նրանով, որ ավագների մասնակցությամբ համառեժիսորն է, շնորհակալություն ուման համար, որ առանձնահատուկ է այս ֆիլմը, որտեղ տարեսների մասին է, համար է, նրանց ներգրավմամբ է։ Ողջույն, շնորհակալ եմ, որ այս հանդիպումը կայացավ։ Բարի օր։ Ողջույն։ Ռուբեն, ֆիլմի գաղափարի մասին խոսեք, երբ ծագեց ու ինչ ճանապարհ անցաք ֆիլմը ստեղծելիս։ Ինչպես գրեթե երևի բոլոր դոկումենտալ ֆիլմերը այդ գաղափարը տենց չի ծագում։ Եկեք սենց մի հատ բան նկարենք։ Որպես կանոն տենց ապրում ես, հետո ինչ-որ մի բան ես հանդիպում, ինչը քեզ հետաքրքրում է ու սկսում ես դրանով զբաղվել։ Հիմա մի ահռելի մասը ֆիլմ չի դառնում, այս պատմությունը դառավ ֆիլմ։ Իրականում Ինանա Սահակյան թեմային առաջինը ոնց որ մոտեցել, իմացել էր, որ տենց նախաձեռնություն կա, ու արդեն գտել էր Գառնիկին։ Այդ պատմությունը ես պատմեմ, թե ինչպես է։ Այս ֆիլմի սկսելու մասին մենք շատ ենք պատմել, թե ոնց ա եղել, որ սկսել այդ գաղափարը, բայց այդ առումով էքսկլյուզիվ նյութ կլինի հիմա ձեր մոտ, որովհետև Գառնիկի տեսանկյունից այդ ֆիլմի սկիզբը ոչ ոք չգիտի։ Գառնիկը ապրում էր, հետո սկսեց ինչ-որ ֆիլմ։ Ես առաջարկում եմ Գառնիկի տեսանկյունից այդ ֆիլմի սկիզբը ոնց որ հասկանալ։ Կողմ եմ։ Ուրեմն ֆիլմի պրոդյուսերը Իննա Սահակյանը հետագայում պարզվեց, որ մեր բակի հարս է եւ իր կեսրարը, որի հետ ես ծանոթ էի, մի անգամ այսպես տաղավարում մենք լավ այգի ունենք, զրուցում ենք, բան, ինքը ինձանից իմացավ, որ ես աշխատում եմ Նորքի շուրջօրյա խնամքի կենտրոնում եւ ասեց, վայ, հարսս կինո ռեժիսոր է, այս թեման իրեն կհետաքրքրի եւ ինչպես տեսնում եք, հետաքրքրեց, այն էլ ոնց հետաքրքրեց։ Ընդհանրապես կինոյի մարդիկ, նաև լրագրողները ամեն ինչով են հետաքրքրում հասարակության բոլոր շերտերին, ամեն ինչին առնչվող, անտարբեր չես կարող մնալ, հրաշալի է, որ մի մարդու մասնագիտական հետաքրքրասիրությունը հանգեցրել է արդեն ֆիլմին, ու ինչ ճանապարհ անցաք, Գառնիկ։ Բավական երկար։ Դե ճանապարհը հետեւյալն էր, այդ ժամանակ ես բեմադրում էի Թումանյանի մեր Հանճարեղ Թումանյանի հեքիաթները եւ ֆիլմը երբ որ պետք է սկսվեր ավելի ճիշտ Իննան ինձ ասեց որ գիտեք բանը Թումանյանին դրսում աշխարհում այդքան լավ չգիտեն միգուցե Շեքսպիր բեմադրեք հիմա այս միգուցե Շեքսպիր բեմադրեքը լուրջ ճիշտ է ինձ համար արդեն անակնկալ չէր որովհետեւ մի օր իմ դերասանուհիներից մեկը Ջուլիետա Շիրակյանը, որը հիմա արդեն տուն է վերադարձել, ի ուրախություն մեզ, ինձ էսպես ասեց, ինչու մեզ հետ Ռոմեո Ջուլիետ չեք բեմադրում։ Քանի տարեկան է տիկին Ջուլիետան։ Արդեն 80-ին մոտ է։ Հրաշալի։ Ինչու չեք բեմադրում։ Ասի, հա բեմադրեմ, բայց ով է Ջուլիետ խաղալու։ Ասեցի ես։ Անունս էլ Ջուլիետ է, ես էլ ինչ պակաս Ջուլիետ եմ։ Այդ ժամանակ ես իրեն ասեցի, չէ, դա անհնար է, բայց աստիճանաբար մտքումս մի բան էր ծնվում։ Այդ ծնվեց, մի փոքր կաղապար ծնվեց կապված Շեքսպիրի հետագա ճանապարհի հետ։ Ասի, իսկ եթե Շեքսպիրը ընդհանրապես սխալվել է, ինչ որ մի պատճառով սխալ գրել է, որ Ռոմեոն եւ Ջուլիետը մահացել են, իսկ գուցե չեն մահացել, գուցե ապրել են, բայց իրարից անկախ չեն ասել իրենց, որ մեկը ողջ է, չեն իմացել, որ իր սիրեցյալը ողջ է երկուսն էլ։ Եվ մի օր պատահական մի այգում երկու ծերունազարդ մարդ հանդիպում են իրար։ Ու պարզվում է Ռոմեոն ու Ջուլիետն ու կռվով են հանդիպում, ի դեպ ասեմ։ Լավ կռվով։ Եվ հետո կամաց պարզվում է, որ այսպես սկսվեց։
Այսպես սկսվեց, որտեղ մտավ նաև այդ ժամանակ գրվում էր Շեքսպիրի մեղքերը պիեսը։ Այդ պիեսի բեմադրությունը պետք է հիմք հանդիսանար Շեքսպիրի վերապրելով Շեքսպիրին ֆիլմի համար։ Այնտեղ մտավ նաև Համլետը, ոչ միայն Ռոմեո Ջուլիետը, մտավ Ռիչարդ III-ը եւ մտավ Լիր արքան։ Մակբեթ չկար։ Չէ, որովհետև նախ Ռիչարդն էր շատ բարդ։ Ես պիեսը գրեցի մի Ռիչարդի համար, անուն աղալիկ էր, որը պիտի խաղար, ինքը շատ հարմար էր Ռիչարդին, բայց Տանաշենը տարավ բերեց մահացավ։ Երկրորդ Ռիչարդին գտա 92 տարեկան Արարատը, որը որ մի աչքը վնասված էր եւ բանը կապ էր դնում աչքին, նույնպես շատ հարմար էր Ռիչարդին։ Ինձ թվում է Արարատ պապին մենք հյուրընկալել ենք Այդ Արարատը չի, սա ուրիշ Արարատ է։ Հիանալի։ Հա, ուրիշ Արարատ է, ուրեմն երկուսն էլ Արարատ էին, մեկի գլխին մազերը լիքներ, մյուսի գլխին մազ չկար, ասում էի դու մասիսն ես, դու էլ սիսն ես։ Այդպես է անունները տալիս, որպեսի տարբերակ ենք։ Մի խոսքով էս մյուս Ռիչարդը ասեց մի քիչ ռուսախոս էր, այսպես էր ասում, Գարնիկ ջան, ես քեզ պատվադի չեմ անելու։ Բայց պատվադի տարեց, այո։ Ես ստիպված երրորդ Ռիչարդին փնտրեցի։ Չփնտրեցիք, ես ստիպեց, որ գա Ռիչարդ խաղա։ Դարձրեցի։ Որի կինը այնտեղ ամուսնացան իրար հետ, հա, Սևանը եւ Ռայան, կինը մոտ 200 երաժշտական ստեղծագործության հեղինակ է։ Անհավատալի պատմություններ մարդիկ են։ Ռադիոյում ձայնագրել ենք իրեն մոտ 17-18 ստեղծագործություն, այսպես ձայնագրեցինք, որ ֆիլմում օգտագործվի դա։ Հրաշալի է։ Այսպես սկսվեց ֆիլմը։ Փորձեր ավելի ճիշտ թատերական Տարմանի հետ եւ արդեն մենք չենք էլ նկատում որ կամերա կա այնտեղ գալիս է մեզ նկարում է բան մենք մեր առօրյան անում ենք իրենք իրենց գործն էին անում մենք մերը Ռուբեն ինչ գործ էիք անում եւ արդյոք տարիքային այս խմբի հետ թիրախային այս խմբի հետ աշխատելը բարդություններ ունի եւ եթե կան դրական կողմեր դա էլ ասեք Ես մի քիչ ավելի sense շուտվանից կամ էլի ավելի վաղ շրջանից ես այդ ժամանակ Բարսմեդիայի դոկումենտալ ֆիլմերի ստուդիան Բարսմեդիան այդ ստուդիայի գեղարվեստական ղեկավարն էի ու sense տենց ոնց որ թաթախված էր էլի բոլոր համարյա պրոյեկտներում մեծ փոքր երկար կատ ու այդ թեման ճիշտ ասած ինձ չէր գրավում ու ես անդադ շրջանցում էի ինձ ասում էին ինանել այդ ժամանակ Ավրորայի Արշալույսի լուսաբացը Ավրորայի լուսաբացը ֆիլմով շրջագայությունների մեջ էր ու չէր հասնում նկարահանումների մասնակցել ու ես էլ հրաժարեցի որովհետև վաղ մանկուց իմ մոտ այդ մանկատների ու ծերանոցների են սովետական խնայում էիք ձեզ բանից հա ոնց որ հա չէի ուզում մոտենալ այդ թեմային ու սկսեցին նկարել Լիլիթին Մովսիսյան ներգրավեցինք որպես երկրորդ ռեժիսոր ինքը եկավ նկարահանումները շատ արել Լիլիթը ինանել է շատ այլ ես ավելի ուշ շրջանում ոնց որ միացա հա երբ որ իմ տենց ինտենսիվ ներգրավվելու կարիքը զգացվեց էլի ու այն ժամանակ երբ որ ես մոտեցա այդ թեմային այդքան ահավոր չէր այդ թեման ու ոնց որ վախերս մի քիչ բան էին էլի Հարատեցինք չէ բան արդարացված չէին ինչ որ տենց իհարկե կարծրատիպային են լինում որտեղ չես աշխատել ես նույն բաները հաղորդումը ստեղծելիս ոլորտ մտնելիս եմ ունեցել ձեզ կասեմ Հա, ու երբ որ ես հիշում եմ առաջի անգամ, երբ որ ես գնացի նկարահանման, Սևանի նկարահանումն էր, Սևանի նկարահանման, չգիտեմ դուք ֆիլմը տեսել եք, թե դեռ չէ, հա, դե ոսկեցին գնայք։ Անպայման։ Այնտեղ մի տեսարան կա, այդ իրենց շատ իմ կարծիքով ֆիլմում ամենալավ տեսարաններից մեկն է։ Այդ տեսարանը մի խոսքով պատմում է էլի այդ իրանց իրական դեմքն է ոնց որ բաց այդ ամեն ինչի տակի մարդուն է էլի բացում ինչ որ չափով այդ ու տենց մտանք ու տենց գնաց 3 տարի մոտարապես ֆիլմը նկարահանվել է վերջի մի տարին զուգահեռ համ նկարահանում համ մոնտաժ
այտենց իրականում ծերերի հետ շփումը երևի թե ամենահեշտ բանն է, որովհետև իրանք թքած ունեն այն բոլոր ստերեոտիպների ու բաների վրա ես հիմա եմ հասկանում, երբ որ օրինակ մայրս միշտ ծխել է մեզ ունենալուց հետո ու տենց լավ ծխող է էլի ու միշտ երբ որ փողոցում ծխում էր ես նեղվում էի էլի ստերեոտիպներից ելնելով ու ինչ-որ մի տարիք եկավ երբ որ ասեց Ռուբ լավ էլի ես արդեն այն տարիքում եմ որ արդեն թող ապրեմ բալես ես ինչ ուզում եմ անել մենք հրախուսում ենք մեր ավակներին որ ապրեք ձեզ համար իրանք տենց են իրանք բան չեն անում էլի ինչ որ մարուկների վրա ոնց որ չեն ծախսում իրար չնայած իրանց մեջ էլ այդ փոքրիկ այդ հասարակությունը ինքը իր ներքին օրենքներն ունի բաներն ունի էլի Ես իմ փորձն ասեմ, երբ որ սկսում էի գալիս հայ այսվոլուր, մտավախությունն էի, որ ծանր կլինի, ասում էի կսպարվեմ եւ այլն, բայց ես արդեն մոտավորապես 7-10 տարի ու հաղորդումը 3 տարի լիցքավորման, այդ էներգիան, որ իրենք են տալիս, այդ օրհնանքները, շնորհակալությունները, դա համեմատելու չի։ Անցած անգամ 100-ից ավել մարդ ուղարկեցին Գյումրի էքսկուրսիայի, մի տատիկ ինձ ասեց ապրես, Սոֆիա ջան, օրհնված լինես Մինչև 82 տարի ապրես, աշխատես, ասում եմ տատիկ դու գնում եք էքսկուրսիայի 65-ում, ես ինչի մինչև 82 աշխատեմ, ես եմ ուզում տատիկ դառնամ գրամ էքսկուրսիայի, շատ հաճելի է, շատ հետաքրքիր է իրենց հետ։ Ինչ ճանապարհ է անցել ֆիլմը, Ռուբեն։ Արդեն ինչ ճանապարհ է անցել։ Ֆիլմը արդեն մի տարի է, ինչ տենց շրջագայությունների մեջ է։ Փառատոններում, հա, հեսա 26 թվականի ոսկե ծիրանին կմասնակցի իզարմանս մեզ մենք շատ զարմացել ենք հիմնական ծրագրում այսինքն միջազգային մրցույթում ոչ թե մեր ոնց որ տեղական չեմ հիշում ոնց էր կոչվում դա մեր ոսկե ծիրանի ոնց որ համայնապատկեր ինչ էր մի խոսքով է կարևոր չի այտենց մրցանակներ ունի մի քանի իր ճանապարհը անցնում է էլի ինքը այտենց բան ֆիլմ չի ինքը կամերային ֆիլմ է ոնց ասեմ շոկի ենթարկող ֆիլմ չէ էլի որ շատ այտենց բանանի հրավերներ ենք ստանում տարբեր փառատոններից իրանք են գրում մենք ենք գրում սենց էլ նորմալ ոնց որ ճանապարհ է հիմա դեմքով թեքվել է դեպի ավակները ընդհանրապես հասկանում են որ այսինքն հատկապես այն երկրներում որտեղ ծերացող մարդիկ շատ են կարևոր խավ է եւ վերջին տարիներին մեր երկրում էլ անդրադարձ լինում է Պարոն Սարյանյան, իսկ բացի ֆիլմը, դու գիտեմ, որ ինտենսիվ աշխատում եք, ասացիք, որ ամեն օր եք աշխատում, հիմա ինչի վրա եք եւ երբ սպասենք, երբ գանք, ինչ նոր բան ունեք մեզ առաջարկելու։ Հիմա ասեմ, մի բավական երկար ժամանակ ես իրենց հետ բեմադրում էի այսպես ասմունքով ներկայացումներ էի անում, ասենք արել ենք Համոսահյան, Թումանյան, Իսահակյան, ինչու է դա անում, նախ պոեզիան ամենաարագ խփողն է մարդու հոգուն եւ զգայարաններին, այդ մեկ եւ երկրորդը մի ուրիշ պատճառ էլ կար, քանի որ տղամարդ դերասանները սպակասեցին մնաց ընդամենը 1.5 տղամարդ, այսպես ասեմ, կամ 2 տղամարդ եւ դժվար էր պիես ընտրել, որտեղ հիմնականում պիեսների մեջ տղամարդիկ ավելի շատ են լինում, քան կանայք։ Բայց այս վերջերս մի փոքր տղամարդիկ շատացան։ Արդեն ոչ թե այն իմ ասած կեսն է, այլ արդեն 4-5 հոգի տղամարդ ունեմ դերասան, որոնք եկան լրացրեցին եւ մի միտք հղացավ նորից անդրադառնալու Թումանյանին։ Հավերժական անջարել։ Պիեսը կոչվում է Թումանյանին սպասելիս։ Իհարկե Թումանյանի հեքիաթներն են, բայց պիես այդ կապերը, ասենք իմն է։ Պատմությունը այսպեսին է, որ Թումանյանը հրավեր է ուղարկում հրավերք էս դեպքում հրավերք է ուղարկում իր հեքիաթի բոլոր հերոսներին, որպեսզի այս հերոսները գան դսեղի կամրջի մոտ ու ինքը իր հերոսների հետ ընկուզենու ծառի տակ քեֆ է անելու։ Դες հերոսները սկսում են աստիճանաբար դսեղի կամրջի մոտ հավաքվել, մի մասը իրար ճանաչում են, բայց այն մյուս մասը, որոնք այդ նույն հեքիաթից չեն, իրար չեն ճանաչում։ Լավ բան եք մտածել։ Մնացածը չպատմեմ։ Հա, իհարկե։ Իսկ պրեմիերային կարող են արդյոք մեր ունկնդիրները, ինչպես նաև առողջ երկարակեցության պետական ծրագրի մեր շահառուները գալ, երբ է լինելու, երբ է նախատեսված։ Հրավիրենք արդից օգտվենք եթերի։ Հիմա տեսեք, մենք Նորքի շուրուրեղ նամքի կենտրոնը
նոր ղեկավարություն ունի եւ այդ ղեկավարությունը իսկապես մեծ ջանք է գործադրում, որպեսզի ոչ միայն հացի, այլ նաեւ բանիվ, այսինքն նրանց համար ստեղծեն այնպիսի, ասենք, ոչ միայն թատերախումբ լինի, այլ նաեւ ուրիշ խմբակներ, ուրիշ զբաղմունքի այսպես ժամեր ունենան իրենք, որպեսզի օրը լցվի։ Իհարկե։ Եվ ես իսկապես շնորհակալ եմ մեր ղեկավարությանը, որ իրենք այդ հայացքով են նայում այդ ապագա տեսլականին, հա։ Եվ մի այսպիսի բան ենք մտածել տնօրենի հետ միասին, մենք իհարկե մի անգամ կխաղանք Նորքի շրջանի խնամքի կենտրոնում, եւ ես խնդրել եմ, միասին զրուցել ենք, որ այս ներկայացումը առաջնախաղից հետո մենք նաեւ որևէ մեր պրոֆեսիոնալ թատրոնի բեմերից մեկում ներկայացնենք արդեն ավելի լայն շրջանակի, հանդիսատեսի ավելի լայն շրջանակի։ Այսպես։ Իսկ կներեք էլի, կարող է հենց դասեղում բեմադրությունը լինի հենց բացօթյա։ Հա միտք է։ Դե եթե Մշակույթի եթե կարողանանք ապահովել տեխնիկական կողմը, տրանսպորտային կողմը։ Լավ է, որ հաղորդման շրջանակում միտքել գաղափարել եկավ, հրաշալի բան եք առաջարկում։ Հա, իհարկե կարող ենք։ Օրինակ ես վերջերս ես իրենց տարա Սերգեյ Փարաջանովի թանգարան, որովհետև ինչու հատկապես Սերգեյ Փարաջանովի թանգարան, որովհետև միգուցե իրենց համար եւ ընդհանրապես մեր ժողովրդի համար մի փոքր Փարաջանովը դժվար մարսելի կերպար է, բայց շատ խորը կերպար է։ Եվ ես ուզեցա իրենք այդ խորության մեջ մտնեն։ Բա ոնց արվեստի մարդը դերասաններ են, չէ՞, պիտի որ ծանոթ։ Իսկ հերար միտք ունեի, որ երբ որ իրենք տեսնեն Փարաջանովի կոլաժները, վերադարձից հետո մտածենք միգուցե իրենք էլ իրենց հուշերով ինչ որ կոլաժներ սկսեն անել։ Դեռ այդ գաղափարը օթում էսպես տվայտվում, մեկը տեսնենք էլի, կստացվի թե ոչ։ 3 տարիների մեր շփումը ցույց է տալիս, որ այդ գաղափարները որպես օթում է, հետո անպայման նյութականանում են, դառնում են ինչ-որ պրոյեկտ։ Մանավանդ Շեքսպիրը։ Այո։ Ռուբեն, իսկ վերապրելով Շեքսպիրին, բովանդակային առումով, եթե ներկայացնեք, իհարկե, այնպես անելով, որ մարդիկ հետաքրությամբ գան դիտեն, ամեն ինչ փակագծերը մի բացեք, բայց դժվարանում եմ ասել, որտեվ տենց մի քանի գիծ կա։ Ասելիքը ասեք հիմնական մարդը նայելուց հետո ինչ զգացողություն պիտի ունենա։ Դե կակազ այդ պիտի չասեմ, էլի։ Լավ։ Չեմ ուզում, որ մարդը այտենց գնա նայելու այդ զգացողության։ Ես կարծում եմ, որ այս դեպքում մարդու տեսակից է կարևոր, թե ինքը ինչպիսին դուրս կգա ֆիլմից հետո։ Ինտրիգան պահեցի։ Իր ներքին կենսաշխարհից իր ինչպես է ապրել, այդ շատ կարևոր է։ Մեկը գուցե հուսահատված դուրս գա, մեկը գուցե ավելի կյանքին այսպես, այո, լավատեսորեն նայի, տարբեր, նայած ինչը ինքը կվերցնի ու իրանը կդարձնի։ Ես մենակ մի բան ավելացնեմ, որ ինչի ոնց որ վերապրելով Շեքսպիրին, որովհետև ի սկզբանե կենտրոնը ֆիլմի հենց բեմադրություններ, ու մենք տենց էլ շարժվում էինք, բայց հետո ինչքան ծանոթացանք բոլոր մասնակիցների հետ, այնքան Շեքսպիրը դարավ առիթ իրանց հետ ավելի շատ ժամանակ անցկացնելու էլի։ Ծանոթանալու ներաշխարհները տեսնելու։ Հա, որովհետև իրանցից ամեն մեկի մեջ ոնց որ տենց մի Շեքսպիր կա, էլի, ու գումարային իրենք շատ ավելի շատ են, քան Շեքսպիրը։ Դե համար ոնց որ outliving Shakespeare, վերապրելով Շեքսպիրին։ Էսա Իսկ մասնագիտական ու մարդկային առումով ես տեսնում եմ, որ ինչ-որ մի բան այնուամենայնիվ ձեր աշխարհայացքում մտածողության մեջ փոխվեց ավակների հետ, այսպես սերտ աշխատելով, ինչը։ Չէ, փոխվեց, ուղղակի ես էլ ոնց որ Միքայել մեծացա էլի երևի այս ֆիլմով, որովհետև արդեն հստակ գիտակցում եմ, որ ավելի մոտ եմ իրանց, քան երեխաներին։ Ես արդեն իրանց ոնց որ տատիկ, պապիկ չեմ ասում, մայրիկ, հայրիկ եմ ասում, էլի։ Իրանք ինձ մոտ են արդեն, էլի։ Դե դուք կարաք։ Ես որ ասեմ, լավ տեղ չի տանի։ Խմբից մեջ կա 94 տարեկան անունով մի կին, անունը Լաուրա։ Ես իրեն Լաուրիկ եմ ասում։
Ու ինքը դրանից այնքան լավ է զգում։ Մի անգամից դառնում է 17-18 տարեկան թռվռան մի հատ աղջիկ, երբ որ իրեն լաուրիկ է։ Ինքը ներքուստ ու տենց էլ է հենց։ Հա։ Շատ sense։ Այդ ոգու տարիքն է։ Չի կորցրել իր այդ կանացիությունը։ Մի օր ասեցի, կոկետությունը, հա։ մի օր ասեցի մի հատ երիտասարդության նկար ունես, բեր մի հատ տեսնեմ ինչպիսին ես էլի եղել երիտասարդ ժամանակ, որտեվ հիմա շատ տարիքն ասել է։ Տարիքը շատ է առած։ Բերես նկարը, բավական բան, հենց Չէ, հիմա զգացվում է, որ շատ բան հաճելի կին է եղել։ նկարը կա, որ դուրս գանք ցույց կտա, մոտս կա։ Եվ մի հատ էլ Շեքսպիրի հետ կապված ինչ-որ բան է ուզում ասեմ։ Հա, հենց կոնկրետ Շեքսպիրի կերպարի մասին։ Այդ կերպարի մեջ էլ բարդություն եղավ։ Ես գրել էի տղամարդու համար Շեքսպիրի կերպարը պիեսի մեջ, բայց ով որ պետք է խաղար, նա ինչ-ինչ պատճառներով, հիմա չասեմ այդ պատճառը, դուրս եկավ ձեր բանից, Նորքի շուրջօրյա խնամքի կենտրոնից եւ ինձ դրեց բավական անելանելի վիճակում, քանի որ էլ ուրիշ տղամարդ հորիզոններում չէր այսպես տեսնվում, նշմարվում։ Սկի Ռիչարդ չկար որ մնա Շեքսպիր։ Այ մարդ ինչ անեմ, սենց եկել եմ կրակել։ Ֆիլմն էլ արդեն բան է նկարվում է, բանը պետքա պրեմիերան ներկայացման անենք համազգային թատրոնում, այդ պրեմիերան պետք է նկարվի։ Հա, նշանակած էր սա զորակետները արդեն։ Վերջը մի հատ միտք եկավ, որ այդ միտք եկավ հետեւյալից, որ Շեքսպիրի ժամանակ բոլոր կանանց կերպարները խաղացել են տղամարդիկ։ Ինչու չանենք հակառակը։ Ինչու չանենք հակառակը, որ գիքը արդեն որ Շեքսպիրը մահանում է գնում վերև, ասված իրան ասում է հիմա ես քեզ կին կդարձնեմ, ու դու այդ ինչ ձև էի կին խաղում էլի, այդ սխալ եք խաղացել, ես քեզ կին կդարձնեմ, Այ քեզ վերապրել Շեքսպիրը։ Ավելի լավ զգաս էլի այդ կնոջ բոլոր Խոսքով էսպես։ Եվ օգտվելով առիթից Ռուբեն ջան, կուզեմ որ հրավերը դուք հնչեցնեք, երբ է մոտարապես նախատեսված ցուցադրությունը, որտեղ եթե կան մանրամասներ, թե կամ ինչին հետևեն, որպեսզի մեր ունկնդիրները, մեր շահառուներն էլ իմանան ու անպայման խնդրում եմ, որ մենք մեր տեղն ունենանք դահլիճում, գալ նայելու, մտորելու, տեսնենք ով ինչ կզգա, հետո արդեն ձեզ հետ կկիսենք կարծիքներով։ Դե մոտակա ցուցադրությունը, ինչպես ասացի, Ոսկե ծիրանին է լինելու հուլիսի 13-ից 13-ից ոնց որ 19-ը ընկած այս հատվածում մեջտեղում ուղիղ հուլիս ամսվա երևի առնվազն մի 2 ցուցադրություն կամ 3 կլինի հրավիրում եմ ձեզ դե եկեք նայեք սա մեր հայկական այսօրվա դոկումենտալ ես ասում եմ դրան դասական դոկումենտալ կինոյի օրինակներից մեկն է որը աշխարհում արդեն պատտվում է ու եկել է արդեն Հայաստան։ Այտենց, հետո չասեք, չենք իմացել, բան։ Եվ առանձնահատուկ է նրանով, որ թերևս առաջինն է երևի, որ հենց ավակների մասին է, առաջինը չի։ Նույն Բարսմեդյան մի ֆիլմ էլ ունի օրինակ, հենց։ Մեծերի մասին։ Հա, մեծերի մասին, կոչվում է 1 2 3, այնտեղ էլ Արման Երիցյանի ֆիլմն է, երևի գիտեք Արման Երիցյանը ռեժիսոր։ Էլի այդ թեման է, մի քիչ ուրիշ ձևով է մոտեցումը, բայց հրաշալի է, որ անտեսված չեն նաև ֆիլմ արտադրության մեջ եւ օգտվելու արդից ինայն էլ շնորհակալություն հայտնենք գաղափարի, այս ընկերության, այս արդյունքի համար։ Բանը ֆիլմը լավ մամուլ ունի դրսում, լավ ռեցենզիաներին չէ տպագրել, կարծեմ։ Բացի դա Գերմանիայի Վիսբադեն քաղաքում ինքը տարել է 2 մրցանակ, մեկը լավագույն վավերագրություն, մյուսը կինոքննադատների մրցանակ, որը համարվում է իհարկե ամենաբարձր մրցանակն է, Գոիստ ֆեստիվալում։ Տեղյակ ենք, որ մեր Անահիտ կինոմրցանակաբաշխության ժամանակ նույնպես ես մոռացել էի ճիշտ։ Վավերագրության մեջ, նոմինացիայի մեջ ինքը լավագույն վավերագրական ֆիլմ ճանաչվեց։ Հրաշալի է։ Եվ դեռ էլի կճանաչվի, կարծում եմ, ճանապարհ կանցնի, ես կարծում եմ, որ Ոսկե ծիրանում էլ նա մեծ հաջողություն է ունենալու։ Շնորհակալություն, որ եկաք, որ կիսեցիք հաջողության այս պատմությունը ու հրավերների համար։ Ակտիվ եղեք, լսեք մեզ հանրային ռադիոյի amradio.am կայքում, դիտեք հաղորդումը, բաժանորդագրվեք Երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, գրեք ձեզ ուզող հարցերի մասին։ Մենք դրանց անպայման կանադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։